ինչպես է ինքը այն մարդկանց, ովքեր իրենց այն չեն տալու շուրշանգյան անվանում, այս ամենը ինչի դրսևորում է։ Ես ափսոսում եմ, որ մեր պետության ղեկավարը նման լկտի արտահայտությունների անում մեր ժողովրդի հասցեին, այսինքն այն մարդկանց հասցեին, ովքեր մտադիր չեն առաջիկա ազգային ժողովի ընտրություններում իրենց ձայնը տալ քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը։ Նիկոլ Փաշինյանը իշխանությունը կորցնելու վախից ընկել է հոգեխանգարմունքի մեջ։ Նա հայտարարում է, որ եթե մենք չվերցնենք ազգային ժողովի ընտրություններում սահմանադրական մեծամասնություն, եթե ընդդիմությունը ունենա ազգային ժողովում մեծամասնություն, ապա սեպտեմբերին սկսվելու է պատերազմ։ Ինքը բախտագուշակ է, ինչ է, որ ենթադրում է, որ սեպտեմբերին սկսելու է պատերազմ։ Որևէ քաղաքական ուժ ընտրություններին մասնակցելու հայտ ներկայացրած որևէ քաղաքական ուժ, կուսակցություն կամ դաշինք չի հայտարարել, որ իշխանության գալու դեպքում հրահրելու է պատերազմ։ Մեզ ժամանակ է պետք, որպեսզի հեռացնենք այս ապազգային իշխանությանը, թրքամետ իշխանությանը, պարտվողական իշխանությանը, մեզ ժամանակ է պետք մեր բանակը զորացնելու, կարգավորելու հարաբերությունները մեր արտաքին գործընկերների հետ եւ նրանց ռազմաքաղաքական աջակցությամբ ազատագրելու Արցախն ու մեր հայրենիքի մնացած հատվածները։ Բայց դրա համար ժամանակ է պետք։ Իսկ դրան հասնելու համար ընդդիմադիր ազգային քաղաքական ուժերը ըստ իրենց գաղափարական ընդհանրությունների պետք է միավորվեն եւ դաշինքներ կազմեն։ Կան այսօր որոշակի արդեն խմբավորումներ, սոցիոլոգիական ներկա հարցումները ցույց են տալիս, որ ազգային ժողովում խմբակցություն ունենալու Նիկոլ Փաշինյանի քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, նրանք օգտագործելով իրենց վարչական լծակները, պետբյուջեից գողացած, պետբյուջեից վերցրած ֆինանսական միջոցները, պարգևաճարների տեսքով տարին մի քանի միլիոն դրամ տալիս են իրենց պարգևաճարներ։ Ընտրակեղծիքների տեխնոլոգիաները, ադրբեջանա-թուրքական արտաքին աջակցությունը ունենալու են բնականաբար խմբակցություն, ազգային ժողովում խմբակցություն է ունենալու երկրորդը իր թվաքանակով Ուժեղ Հայաստան կուսակցությունը, այժմ արդեն դաշինքը, որտեղ 7 կուսակցություններ հայտարարել են, որ աջակցելու են Ուժեղ Հայաստան կուսակցությանը եւ միավորվել են նրա հետ։ Մենք եւս Հայոց աշխարհազոր ռազմաքաղաքական միավորումը հայտարարություն են տարածել, որ ազգային ժողովի ընտրություններում աջակցելու ենք Ուժեղ Հայաստան դաշինքին։ Մենք հասարակական կազմակերպություն ենք, ընտրություններին մասնակցելու իրավունք չունենք, ոչ էլ դրա ցանկություն ունենք։ Մեզ չի հետաքրքրում ազգային ժողովում կարող ենք լինել падգամավոր, ընդդիմադիր падգամավոր աշխատել։ Մեր խնդիրն այն է, ինչ անել, ինչպես անել, որ հեռացնել գործող ապազգային թրքամիտ իշխանությանը։ Իսկ դրա համար, ասացի արդեն, պետք է համազգային համախմբում ընդդիմադիր ազգային ուժերի։ Նրանց կողմից պետք է լինի ամբողջական վերահսկողություն ընտրական գործընթացի նկատմամբ ընտրությունների օրը եւ ես ուրեմն Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ միևնույն է մենք հաղթելու ենք, վերցնելու ենք մեծամասնություն, որպեսզի ընտրողներին համոզի, որ գնանք ընտրությունների, չգնանք, միևնույն է քաղաքացիական պայմանագիրը վերցնելու է մեծամասնություն եւ Նիկոլ Փաշինյանը շարունակելու է աշխատել որպես հանրապետության վարչապետ, հիասթափեցնելով ընտրողներին։ Ես կոչ եմ անում մեր ժողովրդին հունիսի 7-ին անպայման գնալ ընտրությունների, անպայման գնալ ընտրական տեղամասեր, մասնակցել ընտրություններին եւ քվեարկել իրենց խղճի մտոք։ Մենք պետք է անպայման հասնենք այն բանին, որ այս հունիսի 7-ի ընտրություններում ազգային ընդդիմադիր ուժերը համախմբված վերցնեն մեծամասնություն եւ հեռացնեն ներկա գործող ապազգային իշխանության Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Պարոն Փազյան, իսկ այդ վիրավորանքը ինչի դրսևորում է, որ ինքը մարդկանց այդպես վիրավորում է։ Ես ասացի, իր հոգեխանգարմունքի դրսևորումն է, ինքը լկտի անձնավորություն է։ Այո։ Իրեն թվում է, թե ինքը հավերժ պետք է մնա Հայաստանի վարչապետ։ Նման բան չի կարող լինել։ Որևէ իշխանություն հավերժ չէ։ Գալու է այս իշխանության հեռացման ժամանակը եւ դա շատ մոտ է։ Իսկ լավագույն տարբերակն այն է, որ ընդդիմադիր ազգային առողջ քաղաքական ուժերը համախմբվեն, դաշինքները համախմբվեն եւ մինչեւ այս տարվա գարնան վերջը միասնաբար ոտքի անեն մեր ժողովրդին ու կազմակերպեն անհնազանդություն
գործող ապազգային թրքամետ իշխանություններին։ Պետք է պարտադրել Նիկոլ Փաշինյանի եւ իր կառավարության հեռացումը ու գործող ազգային ժողովի լուծարումը։ Կարճ ժամկետի համար հարկ կլինի ձևավորել ժամանակավոր անցումային կառավարություն, որը կնախապատրաստի եւ կկազմակերպի Հայաստանի ազգային ժողովի ազատ, արդար եւ օրինական ընտրություններ։ Բնականաբար մենք ակնկալում ենք, որ նոր ձևավորվելիք Հայաստանի ազգային իշխանությունները իրականացնելու են մեր ժողովրդի նպատակներն հետապնդող, մեր ազգային ժողովրդի նպատակներն հետապնդող, մեր ազգային պետական շահերից բխող արտաքին եւ ներքին քաղաքականություն։ Համեցեք։ Ինքը այլևս էս իրականության մեջ է, նաև իր քպական պատգամավորներն են, արդեն հրապարակային հայտնվում մեր քաղաքացիների, այս Արիկ Մինասյանն ամենավերջին հայհոյանքները գրառումներ է անում քաղաքացիների, իրենց ընդդիմադիր, այսպես ասենք, գնահատական տալու համար։ Իրենք գիտակցում են ինչ են անում, ինչ մթնոլորտ է ստեղծում։ Իրենք ուրեմն արդեն 8 տարի է, որ իշխում են Հայաստանում։ Այդ 8 տարվա ընթացքում Նիկոլ Փաշինյանի գալուց առաջ խաղաղություն էր տիրում, չկար պատերազմ։ Ընդամենը եղել է 16 թվին քարերյա պատերազմ, որը արագ դադարեցվել է։ Ինքը հայտարարում է, որ ես արդեն ասացի, որ ընդդիմությունը եթե հաղթի պատերազմը բերելու։ Ինքն է բերել պատերազմ, Նիկոլ Փաշինյանն է բերել պատերազմ։ Նիկոլ Փաշինյանը ընտրվեց Հայաստանի վարչապետ, նա տապալեց Արցախի խաղաղ կարգավորման բանակցային գործընթացը, գնաց Արցախ 19 թվականին եւ իր ճղճղան ձայնով հայտարարեց Արցախն Հայաստանի եւ վերջ սրելով իրավիճակը եւ 20 թվին սկսվեց պատերազմ ու 44 օրում մենք այդ պատերազմում ծանր պարտություն կրեցինք, որովհետեւ հայկական զինված ուժերի գլխավոր հրամանատար էր հանդիսանում Նիկոլ Փաշինյանը, ով չի ծառայել բանակում եւ ոչինչ չի հասկանում ոչ բանակից, ոչ էլ պատերազմից։ Այո։ Քո ազգային ժողովի, այսպես ասենք, բարձր մակարդակով փախել են, այս ամենը եւ նաեւ դրանից հետո ինքը խանգարումքի հասավ։ Ուրեմն մեր ազատամարտիկները, մեր զինվորները, մեր սպաները, գնդապետները կոչումը տարբեր կարգի, մեր բանակը չի պարտվել։ Պարտվել է մեր իշխանությունը, պարտվել է մեր դիվանագիտությունը, պարտվել է Նիկոլ Փաշինյանը, որովհետեւ մենք մենակ ենք այդ պատերազմի ընթացքում, քանի որ մեր դիվանագիտությունը չէր աշխատել։ Իսկ Ադրբեջանն ուներ հզոր դաշնակիցներ, իրենց ցեղակիցներ Թուրքիան, որը Ադրբեջանին մատակարարում էր անօթաչու թռչող սարքեր, բայրակթարներ, այլ ռազմական տեխնիկա, ինչպես նաև Սիրիայից բերած եւ Իրաքից բերված վարձկաններ ու թուրքական ՆԱՏՕ-ի դասընթացներով անցած զինվորականները, սպաները ղեկավարում էին այդ պատերազմը։ Ադրբեջանին օգնում էր նաև Իսրայելը իր ռազմական հետախուզական տեխնիկայով, այդ թվում նաև Պակիստանն էր օգնում, որը ատոմային տերություն է, իր ռազմական տեխնիկայով։ Պակիստանը այն պետությունն է, որ մինչև օրս չի ճանաչել Հայաստանը որպես անկախ պետություն, իսկ մենք կրկնում եմ մենակ ենք, մենք ՀԱՊԿ-ի անդամ երկիր ենք, որի գլխավոր դերակատարը Ռուսաստանի Դաշնությունն է։ Նիկոլը փորձեց գնալ դեպի արևմուտք, դրոշ էին դրել Եվրոմիության եւ քննարկում էին ազգային ժողովում, որ դուրս գանք ՀԱՊԿ-ից, դուրս գանք ԵԱՏՄ-ից եւ մտնենք Եվրոմիություն։ Իրենց թվում է, թե այդքան հեշտ է մտնել Եվրոմիություն։ Եվրոմիությունում մեզ չեն սպասում։ Ես օրինակները բերում եմ։ Մոլդովան արդեն 30 տարի, Վրաստանը եւս փորձում են մտնել Եվրոմիություն, չեն մտել Եվրոմիություն, որովհետեւ կան որոշակի չափանիշներ։ Արո, եթե մենք ունենայինք այն չափանիշները, որը Եվրոպան է պահանջում, կարող ենք մտնել Եվրոմիություն, բայց դա այս պահին հնարավոր չէ։ Պետք է ռեալ դատել իրական վիճակը, պետք է ռեալ դատել։ Իսկ ինչ վերաբերում է Նիկոլ Փաշինյանի եւ նա կողմնակիցների վարքագծին, վերջերս մի խումբ էին ուղարկել այսպես կոչված քաղաքացիական հասարակություն Ադրբեջան, Գաբալա, ինչ-որ հարցեր քննարկումների համար։ Վերադարձել են այդ մարդիկ։ Հարց է ծագում, նրանք արդյոք բարձրացրել են հայ գերիների, ռազմագերիների վերադարձի հարցը։ Արդյոք բարձրացրել են Հայաստանի տարածքից, ոչ միայն Արցախն է Ադրբեջանը գրավել, այլ նաև Հայաստանի տարածքից ավելի քան 200 քառակուսի կիլոմետր ռազմավարական դիրքեր ու բարձունքներ անցել են Թուրքին։ Արդյոք դրա վերադարձի մասին որևէ խոսք կա։ Ոչ մի խոսք դրա վերադարձի մասին չկա։ Իսկ անընդհատ տարփողում են, որ
Սահմանադրությունը պետք է փոխենք, սահմանադրությունը պետք է փոխենք։ Սահմանադրության փոփոխումը դա Ալիևի պահանջն է։ Ալիևի ասած տարբերակով պետք է փոխեն սահմանադրությունը եւ Նիկոլը հայտարարել է, որ հղում չպետք է լինի անկախության հռչակագրին, ցեղասպանության մասին մոռացեք։ Նա հայտարարել է նաեւ, որ երբ ադրբեջանցիք ասում են Հայաստան ասում են արևմտյան Ադրբեջան, մենք վիրավորվում ենք, բան որը մենք էլ ասում ենք արևմտյան Հայաստան թուրքերը կվիրավորվեն։ Այսինքն ինքը արգելում է մեզ արտաբերել արևմտյան Հայաստան բառակապակցությունը, մեր հայրենիքը արևմտյան Հայաստանն է եղել։ Արևմտյան Հայաստանը 5 անգամ ավելի մեծ տարածք է ունեցել, քան թե արևելյան Հայաստանը։ Ներկա Հայաստանը Արցախի ու Նախիջևանի հետ միասին եղել են արևելյան Հայաստան, որը եղել է Իրանի տիրապետության ներքո։ Նա պայքարում է մեր ազգային արժեքների դեմ։ Իր մտածողությամբ եւ իր էությամբ Նիկոլը թուրք է եւ Հայաստանի դավաճանն է, որովհետեւ պայքարելով հայ առաքելական եկեղեցու դեմ մեր ուրեմն եպիսկոպոսները կաթողիկոսի գլխավորությամբ չկարողացան մեկնել Ավստրիա եւ մասնակցել եպիսկոպոսատ ժողովին։ Հիմա տեսեք, պարոն Այո։ Գրիգոր Խաչատրյանի նկատմամբ են քրեական հետապնդում նախաձեռնել, այս ամենը ինչի դրսևորում է։ Իրենց վախի դրսևորումն է, իրենց թվում է իրենք նորից եմ կրկնում հավերժ լինել են իշխանություն, ում ուզես կարան դատեն, ում հանդեպ ուզես կարող են քրեական գործ հարուցել, շատ մարդկանց հանդեպ շինծու քրեական գործեր են հարուցել եւ Նիկոլ Փաշինյանի հրահանգով ու քաղաքական պատվերով տարել են նրանց կալանավորել են։ Հայաստանում չկա արդարադատություն, Հայաստանում չկան անկախ արդար դատարաններ։ Այդ ամեն ինչ որ այսօրվա իշխանությունն անում է, դա հակաօրինական է եւ հակասահմանադրական է։ Եվ իշխանազրկումից հետո նրանք պետք է Նիկոլը իր գաղափարակից ու թիմակից պաշտոնյաների հետ միասին պետք է ենթարկվի Հայաստանի օրենսդրությամբ սահմանված կարգով դատական պատասխանատվության։ Իմիջիայլոց հիշում եք, չէ՞ որ շոու սարքեցին, որ իբր բաժանվել են ինքնուկինը, բայց վերջերս Գյումրիում կնոջը տեսանի հետ։ Դա ինչ է ըստ ձեզ։ Դժվարանում եմ, ուրեմն դա ոնց որ ասած մանանել, վերլուծել կամ պարզաբանել, չգիտեմ ինչ խաղ են խաղում, բաժանվեցին, հետո էլ իբր թե նորից միացան։ Ես չեմ կարող ասել, թե ինչի համար են այդպիսի քայլեր անում։ Իսկական իրենք վարկաբեկում են իրենց գործողություններով, իրենք վարկաբեկում են իրենց ընտանիքը։ Իմիջիայլոց ասում են ինքը լավ գիտի, որ իր կինը մեծ հակառակետինգ ունի, բայց տեսեք, այսինքն այսօր նորից կնոջը առաջին պլան բերելը, այսինքն ինքը կամ մի մեծ աղետ են նախապատրաստել, կամ էլ այդ ընտրակեղծարանության բանի կդիմեն, ըստ ձեզ։ Իրենք փորձելու են բնականաբար օգտագործելով նորից եմ կրկնում իրենց վարչական լծակները, ֆինանսական միջոցները, ընտրակեղծիքների տեխնոլոգիաները, ադրբեջանա-թուրքական արտաքին աջակցությունը երկարաձգել իրենց իշխանությունը։ Դրա համար իրենք գնում են ամենաանհասկանալի քայլերի։ Նախ իրենք շատ շուտ ընտրությունների շուրջ 2.5 ամիս առաջ սկսեցին քարոզարշավը, որը անթույլատրելի է։ Քարոզարշավը օրենքով սահմանված կարգով պետք է ընտրություններից առաջ սկսվի 1 ամիս առաջ ընտրություններից։ Իսկ իրանք վաղուց սկսել են քարոզարշավը, շրջում է ուրեմն բնակավայրերով Հայաստանի տարբեր մարզերով ու խոստումներ է տալիս։ Բազմաթիվ խոստումներ են տվել իրենց իշխանության գալուց հետո, որոնք մինչև օրս չեն իրագործվել։ Աջափնյակի մետրոյի կայարանը մեզ օրինակ։ Մի քանի 100 դպրոցներ, որի փրթեր կառուցեին, չեն կառուցվել, դա մեզ օրինակ։ Ու էլի շատ խոստումներ են տվել, ժամանակին էլ կրկնում եմ, Արցախում հայտարարեց Արցախն Հայաստան է եւ վերջ։ Բանից պարզվում է, որ Արցախն Ադրբեջան է եւ վերջ։ Արցախը իրենք Նիկոլն արգելել է պետական բոլոր մարմիններում արտաբերել Արցախ արտահայտությունը։ Նրանց համար Արցախը դա Ղարաբաղ է, որը Ադրբեջանին է եւ վերջ։ Ինքը հայտարարել է նաեւ Ղարաբաղը միշտ էլ եղել է իր բարբառով եմ ասում, եղել է Ադրբեջանի կազմում։ Նիկոլն այնքան տգետ է, որ տեղյակ չի, որ հազարավոր տարիներ շարունակ Արցախը եղել է Հայաստանի ամենահզոր նահանգներից մեկը, իսկ Ադրբեջանի կազմում եղել են ընդամենը 108 տարի 1918 թվականից մինչև 2026 թիվը։ Դեռ մի 10 տարի էլ 94 թվականից մինչև ոչ 26 տարի 94 թվականից մինչև 2020 թիվը այդ միջանցքում էլ Արցախը եղել է հայկական ու Հայաստանի կարելի ասել մաս է եղել։
Ոչ, իրենց ես ասելու բան չունեմ, ես դիմում եմ մեր ժողովրդին։ Սպասեք իրենցից աղետ։ Իրենցից կարելի է միշտ աղետներ սպասել, պետք է դեմն առնել։ Իսկ դեմն առնելու համար մենք պետք է ունենանք լծակներ, իսկ լծակներ տալիս է իշխանությունը։ Մենք սովորական քաղաքացիներ ենք, մնացած բոլոր քաղաքացիները սովորական քաղաքացիներ են, իրավունքը տրված է իշխանավորին, բայց իշխանավորին տրված է իրավունք, բայց տրված է նաև պարտավորություն։ Իրենք օգտագործում են իրենց իրավունքները, այսօրվա իշխանությունները, չեն իրականացնում իրենց պարտավորությունները մեր Հայաստանի քաղաքացիների եւ մեր պետության հանդեպ։ Հնարավոր է, որ նաև այսպիսի մտավախություն կա, որ ինքը պատերազմ սադրի, որպեսզի իշխանությունը կարողանա պահել, մանավանդ մենք տեսանք 3 նախկին արտգործնախարար Ադրբեջանի Մամեդյարովը հայտարարել է, որ անթաքուց իրենց աջակցությունն են հայտնում Փաշինյանին եւ ասել է Քոչարյանները, Սարգսյանները, Կարապետյանները չեն կարող գալ իշխանության, խնդրեմ։ Ինքը հայտարարում է, որ ցույց տալով մի նկար, որտեղ կենտրոնում Սամվել Կարապետյանն է, կողքը Ռոբերտ Քոչարյանն է, մյուս կողքում Ծառուկյան Գագիկն է, որ այ տեսեք պատերազմի հրձիկները։ Այս ուրեմն երրագլուխ դևը այդպես էլ ինչ որ մի արտահայտություն է անում, եթե եկան իշխանության, սկսվելու է պատերազմ։ Ես նորից եմ մեր հանրությանը բացատրում։ Նիկոլն է հրահրել պատերազմ։ Նիկոլը Ալիևի հետ պայմանավորվել է, որ Ադրբեջանը հարձակվի Արցախի վրա, ինքը որպես հայկական զինված ուժերի գլխավոր հրամանատար այնպես է անելու, որ մենք պարտվենք ու ինքն Արցախն հանձնի թշնամուն։ Եվ այդ պատերազմը եղել է նախորդ պայմանավորված, պլանավորված պատերազմ 44 օրյա պատերազմը, որտեղ ի սկզբանե որոշած էր, որ մենք պետք է պարտություն կրենք այդ պատերազմում։ Ինքը թող չհայտարարի Նիկոլը, որ բերել է խաղաղություն, ոչ մի խաղաղություն էլ չեն բերել։ Վաշինգտոնում 25 թվականի օգոստոսին ընդամենը նախաստորագրվել է մի փաստաթուղթ, որը որևէ իրավական ուժ չունի։ Ադրբեջանի հետ խաղաղություն հաստատելու համար մենք պետք է կատարենք Ադրբեջանի բռնապետի մի շարք պահանջները։ Դա մեր սահմանադրության փոփոխությունն է Ալիևի ասած տարբերակով։ Անկլավները պետք է վերադարձնենք, այսպես կոչված անկլավները Ադրբեջանին։ 300,000 ադրբեջանցիներ պետք է գան եւ վերաբնակեցվեն Հայաստանում, իրենց ասելով Հայաստանը դա արևմտյան Ադրբեջան է։ Բացի դրանից մենք պետք է նրանց տրամադրենք այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը, որտեղ բեռնափոխադրումներ եւ ուղևորափոխադրումներ Ադրբեջանից դեպի Նախիջևան, այնտեղից էլ Թուրքիա եւ հակառակ ուղղությամբ կատարելու համար ու Ալիևը հայտարարում է, որ որևէ հայ զինվորի կամ մաքսային ծառայողի կամ սահմանապահի մենք այդ միջանցքով ուղևորափոխադրումներ եւ բեռնափոխադրումներ իրականացնելիս չպետք է հանդիպենք, այսինքն իրենք վերցնում են, ցանկանում են վերցնել մեր ինքնիշխան տարածքը։ Սա մեկ, երկրորդ իրենք աչք ունեն նաեւ Սևանի լճի վրա։ Սևանի արևելյան ափից իրենք ուզում են Սևանի քաղցրահամ ջուրը տանեն դեպի Ադրբեջան, որովհետեւ իրենց մոտ կա խմելու ջրի ոնց որ ասած խնդրեմ գոյություն ունի։ Իսկ Նիկոլը ամեն ինչի գնալու է, դավաճանության է գնալու, ամեն ինչի գնալու է, որպեսզի երկարաձգի իր իշխանությունը իր թիմակիցների հետ։ Մենք դա թույլ չենք տալու։ Ես հայոց աշխարհազոր ռազմաքաղաքական կազմակերպության ներկայացուցիչն եմ, ղեկավարն եմ, մենք վերահսկելու ենք ընտրությունների գործընթացը, չենք թողնելու, որ լցոնումներ լինեն, չենք թողնելու, որ կաշառքներ բաժանվեն, չենք թողնելու, որ այլ ուրեմն ապօրինի հարցեր իրականացնեն իրենց իշխանությունը երկարաձգելու համար եւ աջակցելով ըստ սոցիոլոգիական հարցումների ամենահզոր քաղաքական ուժը այսօրվա դրությամբ ուժեղ Հայաստանն է, աջակցելու ենք ուժեղ Հայաստանին։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հրավերքի համար։